մարդկանց ասել են, որ սոտկից հատված են կտրելու ու վայոց զորով դեպի գալու են միջև երաս, բլոկադայի մեջ են դնելու, երասխիս լինելու է շատ վտանգներ, ոչ ոք, բոլորի հերանիցած, մեր հայրենիքի ստանք ոչ մեկը չկա, ոչ մեկ-մեկ ասում ես ինչ որ ընկա, ինչ գործ ունեմ ես աթոռին, որ այսօր համեմատում է ինքն էլ, համեմատում է 2018 թվականը եւ համեմատում է 2020 թվականը, այդ ժողովուրդը բայց ասում էր, ես այսպեսի խոստում էի տվել, այնպիսի կուտակումները հենց այնպես չեն բերել կուտակումների համար, իրանց գերխնդիրն է, որպեսզի մյուս տեղերը խեղճացնեն ու այդպես վայոց ձորով, սոտքով փակեն Արցախով վերցնեն։ Այդ նպատակն է ու դա կարող ալլարեն մեկ ամիս, երկու ամիս կարող է, ես մաքսիմալ դաշտով եմ ասում, բայց իրանք լրող տիպը չեն, իրանք սկսել են, իրանք պետք է գնան հասնեն, քանի որ իրանց թիկունք ունեն, քանի ուժեղ են, պետք է վերցնեն։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի եթերում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս Սոսե Բաբանին։ Բարև ձեզ Տիկին Բաբայան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք այս իրավիճակում մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Միշտ մեզ հաճույքով եմ գալիս, թեկուզ օրհասական այս պահին։ Իսկապես օրհասական եւ մինչ մեր զրույցը սկսելը կուզենամ մեր հարգանքի տուրքը մատուցենք մեր վերջին, հա, սեպտեմբերի 13-ի գիշերը անմահացած մեր հերոս տղաներին, որոնց թվում կային նաև հայ կանայք, ովքեր որ ապացուցեցին, որ հայկինը եւս պատե առիթին կվերցնի զենքը եւ կկրվի հանուն հայրենիքի, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն մատաղ սերնդի։ Փառք ու խոնարհում մեր տղաներին եւ նաեւ այսօր սահմանը անառիկ պահող մեր տղաներին։ Խոնարհումս բոլորին։ Տիկին Սոսե, ինչպես նշեցինք, իսկապես պահը օրհասական է։ Թշնամին արդեն իսկ պաշտոնական տվյալներով մխրճված է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի մի քանի հատվածներում, գլխավոր շտաբի պետը հայտարարեց, որ 6 հատվածներում առնվազն մխրճվել է թշնամին։ Ինչ է լինելու հետագայում, ինչ է սպասվում Հայաստանին։ Ես շարունակ ներկայացրել եմ մեր Հայաստան աշխարհի սուվերեն տարածք թափանցած ազերիների մասին, որ այդ սխալ որոշում էր իրանց զիջելը, այսինքն իմանալով հետագա անելիքները իրենց, ոնց 1000 հոգին միջև 1 տարվա մեջ կբազմանա, կդառնա միլիոն, իրանց բոլորը քաջատեղյակ են, իսկ մենք մեր չափագրումների տեսանկյունով իրանց բերեցինք, մխրճեցինք հայրենիքի ներսում մեր սուվերեն տարածքում, իրանք զորացան, ուժեղացան, առանց այն էլ 30 տարի իրանք զինվում են, 30 տարի դպրոցներում հայկական լեզուն ուսումնասիրում են, որ դիվանագետ են, եթե ասեն դիվանագետ չեն, ոչ, ինչեր են անում, այսօրվա դրության պահերին ցանկացած վարկյանը պետք է օգտագործել մարդը, թեկուզ մարդ էակը ինքը իր անձին հարուստ զգա, որ չկարողանան կողքից նիզակահարեն, կողքից ինչ-որ իրա խոսքով թեկուզ ազդել, ինչ մնաց բանակը, բանակը պետք է ամեն վարկյան, նորից եմ կրկնում, վարկյան առ վարկյան աշխարհին ի ցույց դնել, որ մենք պետք է զորանանք, որովհետև մենք ըստ աշխարհագրական դիրքի, մենք անհնար է, որ կարողանանք դիմակայել ադրբեջանցիներին։ Ժողովրդական ասացվածքը այսպիսի բան է ասում. եթե ատամդ ցավում է հանի, հարևանդ վատ է, տեղափոխվի, բայց մենք ուր գնանք, որտեղ տեղափոխվենք, շուրջ բոլորը ըստ ներողություն աշխարհագրական դիրքի մենք գտնվում ենք, կարելի ասել, անելանելի վիճակում, պետք է մենք
մի երեսը պահենք, երբ որ ձերքն ենք ցույց տալիս, ափը ուրիշ երես ունի, դաստակի այս հատվածը ուրիշ երես ունի, հարևանը, որ հարևանի հետ կարվում է, ասում է վաղվա օրվա համար բաժին պահի, ասինքն դա դիվանագիտություն է, որ կարողանաս իր ուրախության, իր դժբախտության երեսը պարզ մտնես կամ շնորհավորես կամ ցավակցես։ Հիմա մենք առանց դիվանագիտորեն, նորից եմ նշում, դրել ենք ու շատ հիստ ենք դնում ամեն ինչը, թեկուզ մեր, ոնց ասեմ, հապկի անդամությունից պետք է անմիջապես դուրս գանք, թող երկար մտածենք, հետևանքների մասի մտածենք, որ մենք սեփական գազ չունենք, մենք ծորենի, ալյուրի, չգիտեմ, բազմաթիվ պաշարների պակաս կզգանք, առանց են էլ մի քիչ 21-րդ դարում ոնց կարելի է, հույն փիլիսոփա Արիստոտելն ասել զայրացած ժամանակ, որոշում մի կայացրեք, որոշումը կայացրու սառած ուղեղով, անմիջապես հետևանքների մասին իմացեք, իսկ մենք առանց հետևանք, առանց որևէ բան, ինչ մտածում ենք, մարդկանց լեզվի ծայրին է, որ բազմիցս անգամ նշել եմ, որ ամեն մարդ իրեն հանճարեղ է զգում, որ խելքը աջուրդի են հանել, ամեն մարդ իր խելքն է հավանել, ասել են խելքը ավելի առավել է, ինչ ուզում է, ցանկանում է, ասում է։ Այս վերջերս ժուրնալիստի հանդիպում եմ տեսնում սորական ռամիկ մարդկանց հետ, բայց իրանք ցանկանում են, որ երկիրը այս վիճակից դուրս գա, բայց դուք գնում եք, ոնց ասեմ, լրագրողներ կան, որ գնում են, հանդիպում են այդպիսի մարդկանց, մտածին գյուղի մեջ, որ խավին մենք դիմենք, որ կոնկրետ արմատով, պինդ, ռիալ մեզ բան կասի և բոլոր ժողովրդին կհամախմբեք այդ խելոքի շուրջը, կարող է մեկ ընդհանրապես գաղափար չունի։ Այդպիսի այս վերջերում էր եղել այսպիսի հաղորդում, նույնիսկ այդ հաղորդման խոսացողները իմ աշակերտներից էին, ես բոլորին հատիկ առ հատիկ ճանաչում եմ, ըստ գաղափարի, հաճելի տիկնայք էին, լավ էին, բայց դիվանագիտորեն, իրանք մի քիչ անկել են իրանց բերանով, ասում, մենք հեռու ենք, միայն թշնամին չգա, ասում են առաջվանը չգա, ես ոչ առաջվա ղեկավարներին եմ կողմնակից ջանով ջիգերով, ոչ ներկայիս, ուղակի համեմատության մեջ եմ դնում, որ առաջներում 30 տարի մենք թուրք չենք տեսել, մի քիչ մարդուն գնահատելու համար պետք է ասենք ինչ դրական հատկանիշներ ունի տվյալ մարդը, ինչ լավություն է արել հայրենիքի համար։ Հիմա այսպես մտածում ենք, եթե վաղը մենք հայրենիք չունենանք, մարդը նմանվում է տարածության և ժամանակի խամաճիկը, կարելի է ասել, մատնված ինչ-որ մի հատ ավազահատիկ ենք, որ կարող են մեզ տրորել այդ պատահականությունների խամաճյուկների մեջ, և մենք ոչնչանանք։ Այ հայրենիքի արժեքը հասել է դրան, եւ որ մենք մեզ չենք վերագտնում հայրենիք, ասած այդ քաղցր բարի մեջ, հայրենիքում մենք զոհվում ենք հանուն հայրենիքի, մեր երեխաներն են, բոլորը մեր երեխաներն են, բայց երբեք ու երբեք հայրենիքը մեր սրտում չի մահանում, էլի մենք վերջին ճիկն են գործադրում հայրենիքը պահելու համար։ Այսօր Ջերմուկից մեր սուվերեն տարածքը, ազերիներ են խուժել Ջերմուկ, եթե շարունակվեր դեպքերը, մի քանի ժամից արդեն մերը չեր լինել, ու այդպես ես գրաֆիկը գծել եմ, որ դեպի Սոտկով ասել եմ պատկան խելացի գիտակ մարդկանց, ասել եմ, որ Սոտկից հատված են կտրելու ու Վայոց ձորով դեպի գալու են միջև Երաս, բլոկադայի մեջ են դնելու, երասխիս լինելու է շատ վտանգներ, ու այդ մարդը պատկան մարմիններ էին, այսօրվա դրության պոստ են զբաղեցնում, նախորոք ասել եմ, հիմա երեք զանգել էր, ասում էր տիկին Սոսե, դուք ինչ ասել էիք, նույն բաները կատարվեց, ուղղակի ինչքան լավ կլներ, որոշ պահերի գոնե լսենք քեզ,
ոչ թե ասես պատերազմ է լինելու, ինչի այս աղջիկ այսպես իրան դուրս տալիս, որ փափուկ բար չդնենք իրանց գխատակին, որ ամեն ինչ լավ է, մենք հարթ ու խաղաղ գնում ենք, ոչ, պետք է իրազեկ լինեն, որ ինչ է կատարվում մեր երկրի մեջ, ոչ մի փաստաթուղթ, ես Փաշինյանին միշտ ասել եմ, միգուցե խոսքս հասնի տեղ, եթե դուք եք ասել, որ ամեն մի հայ, ով ընտրել է ինձ, այսօր ինքը վարչապետ է, ես հիմա ինձ հաշվում եմ որպես, ես քո ընտրողն եմ, ես հաշվում եմ որպես վարչապետ, եւ ինչ անում ես, թող մենք բոլորովս իմանանք, թեկուզ ես վերջին օրերին այսքան իրա զեկուցումից հետո, որ ինձ դավաճանել ասեն, չգիտեմ ինչ էլ ասեն, ստորագրելու էմն է շեշտակի էր ասում, ես մի դողբրը չհավատացի, ես գիտեի երազի մեջ եմ, իրականություն չէ, երազն իրականությունը խառնել էի իրար, եւ ես էլ փորձեցի Բաղրամյանի այդ ժողովրդի զոհված ինձարայող, այդ զոհվածի մայրերի, հայրերի մոտ գնայի կանգնեի, որ բոլորը հավաքվեն, տեսնենք, այս հայրենիք են կորցնում ժողովուրդ, մենք հայ ենք, հայրենասեր մարդիկ մնացել են, միկրոֆոն տվեցին մեզ, խնդրեցինք ժողովրդին, ժողովրդը միջև, չգիտեմ, մեկ ժամվա մեջ կարելի ասել 100,000 հոգի հավաքվեց, այնքան ուրախացա, որ այսպիսի բան կա էլի, միասնության ժամանակ միասին ենք, բայց պարակտվում ենք ու իրար դավաճանում ու մասնատում, ինչքան գեղեցիկա չէ, որ կարողանում ենք համախմբվենք, պայքարենք, մենք կհաղթենք միայն այն ժամանակ, երբ որ մենք մեր ուժին վստահ լինենք, եթե ուժ չունես, դրսի է կող մարդը, քո արյունը շաղախվում է քո հողի հետ, ամեն վարկյան աչքը դեմ է առնում այդ հողին, դրսի եկած մարդը պատմում ենք, լսում է, անցնում է, մոռանում է, մեր նման ոչ ոք իր հայրենիքի արժեքը չի կարող գնահատել. Այսօր Ադրբեջանում ասում են, ինչ է կատարվում, Ադրբեջանը էլի ոգևորված է, էլի ծրագիր ունի, նա երբեք չի լարելու, որևէտև թիկունքին կանգնած է մի հզոր Թուրքիա, որ Թուրքիան նույնիսկ զգացողական դաշտով եմ ասում, որ բան չմնացել, մնացել է մի պատառիկ, այդ պատառն է կուլ տվեք, ամբողջը Թուրքիայի նպատակն է Ադրբեջանը, նույնիսկ Թուրքիա դառնալու, էլի նշել եմ, եւս մեկ անգամ նշեմ, Ադրբեջանը միանում է Թուրքիայի հետ, իրանց ծրագրի մասին եմ ասում, ինչ ծրագիր է, այդտեղ Վրաստանն է մնում, Վրաստանը դեռ տակ-տակ է, չի հասկանում իր գլխի գալիքը ինչ է լինելու իր հետ, Վրաստանն էլ այսքանը իրանցով անեն, մնում է այդտեղ Վրաստան, Վրաստանն ասենք Հարավային Կովկասը իրանք իրանցով կանեն, կմիանա ամբողջը Նախիջևանի բանի հետ, Ադրբեջանից սկսած կլինի որպես Թուրքիա, այսինքն Թուրքիան կհամարվի որպես քարտեզի մեջ բավականին գերտերություն, նույնիսկ հասնում են նրան, որ առաջ, եթե առաջինը չլինի, երկրորդ պետությունը համարվի որպես հասնող, պայքարող, պատերազմող եւ հասնող, իսկ մենք պարակտվում ենք, չգիտեմ, մեր եսա ոնց հասեմ, ես ինչ ենք սիրում, մենք մեր հետ կռվում ենք, մի ահավոր վիճակը հայի, են գեղեցիկ հանճարեղ հային, որ ամեն հնարքը գիտի, ամեն բանալին բացում է, բայց մեկը մեկին կլնգում են ամենավերջին բարերով, Facebook-յան էջեր ես մտնում, կանայք ասում եմ, ես հայհոյանքը անպայման տղամարդու հայհոյանք կլնի, բացում ենք, տեսնում ենք կինը, էլ ինչ ասես, ավելի լաչի, կոմենտերի բաժինը ջնջեն, Facebook-ը ջնջեն, չգիտեմ, մի պսի բան ջնջեն, դրանցով են զբաղված, ուշկո միտկա այդպիսի, այս մեկը Նիկոլականա, այս մեկը Քոչարյանականա, այս մեկը ոչ ոք, բոլորի հերանիցած, մեր հայրենիքի տակ ոչ մեկը չկա, ոչ Նիկոլը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ մեկը, մենք բոլորը պետք է ժամանակավոր կառավարություն կազմի, առաջնայի, որ տեսնենք հայրենիքի այս ցավոտ վիճակում բոլոր կողքերից
ոնց են մեր հերոսների նման վիրավորել են, այսօր մեր հերոսները ոտքեր չունեն, ձեռքեր չունեն, որ նայում եք, այդպես նույնիսկ իրա սիրած աղջիկը հարսանիքում այնպես է գրկախառնում, ասում ես Տեր Աստված ջան, հնարքները կռնատ Թումանյաններ գրե, կռնատ աղջիկա պատմությունը, որ կա այդ տղայի կռնատ, ձեռքերը ձեռքեր լիներ եւ իրա սիրուհուն լավ գրկեր։ Այդ նույն ձևով մեր հայրենիքի վիճակն է, ոնց որ ոտքեր չունի, ձեռքեր չունի, մնացել է մի փոքր սիրտ, բաբախում է բաբախում, բայց սրտի արժեքը մենք չենք գնահատում, որ ինչ հիվանդակին վիճակում է աշխարի բոլոր հայերին վերաբերվում, բոլոր լավագույն հայ բժիշկները, բանով եմ ասում, հարաբերական, փոխհարաբերական իմաստով եմ ասում, գան մեր հայրենիքին այնպիսի դեղամիջոց տան, որ հայրենիքը շնչի, կամաց-կամաց արդեն պատվաստում կանենք ու լրիկ կվայելենք, ու այսպես եթե մենք համախմբվենք, ուշ կազմենք, հասկանանք Սյունիքի արժեքը, հասկանանք Վայոց ձորի արժեքը, Տաուշը, Ղազախը, հիմա ես ուղիղ կապի մեջ էի երեկ Իջևանից մի անհատի հետ, ուղղակի բարեկամ էր, զանգահարել էինք, ասում այնքան վատ գաղափար է եկել ժողովրդի մեջ, որ Ղազախից կարող է հարձակում լինի, այդ Ղազախից են վախենում, Ջերմուկը արդեն մոտիկացել են, Երասխը, Նախիջևանը կուտակումներ ուներ ունի մի աննկարագրելի, Գորիսը, Շուրնուխը, Որոտանը, Կապանը, այս ով արել, այս հեղինակը, այս ով ակերտել, այս ում ձեռագիրն է, ոնց դեմ առնել, հիմա էլ հաղորդագրություններ են ուղարկում, որ ժողովուրդ հանկարծ զգոն եղեք, այսպիսի թուրքական բան տակա, ներեն խուժել հայրենիք, կարող է ձեզ վնասել, չես իմանում, ուղեղը սողացանալ բառը մոռացել ենք, խմել, ծարավել բառը մոռացել ենք, ապրում ենք այն կյանքով, որ առաջին անհրաժեշտ իրերը, անձնագիր, կարևոր փաստաթղթեր, առաջին ջուր, դեղորայք, երեխաների անմիջական շորեր, պայուսակը պահած, որ հանկարծ ազդանշան լինի պատերազմական, արագ դուրս գանք, բայց որտեղ դուրս գանք, դեռ չգիտենք։ Ուրեմն մեկ ամիս առաջ Վայոց ձորից ես իմացա, որ Վայքից զանգել էին, ասում էին տիկին Սոսը, մեզ ասում են բոլորդ մաքրեք ձեր նկուղային հարկերը, պատրաստ, կաս պատրաստ պահեք, որ հանկարծ հրահանգ լինի, բոլորդ իշնեք էտեղ։ Եթե դուք այդպես իմանում էիք, որ Վայոց ձորում տեղյակ եք պահել մանավանդ Վայք քաղաքում, ինչու մենք մեր բոլորին իրա ձեր չենք պահում, պաշտպանությունը կյանքա, փրկվում ենք, անպաշտպան մարդը չի իմանում ինչ է կատարվում, ու եղավ, ուրեմն մեկ ամիս առաջ իրան գիտեին, որ Վայոց ձորի վրա, ասինքն այս պատերազմը լինելու է, իհարկե ես ձեր տաղավարում ասել եմ, որ երկրի վիճակը ավելի է վատանալու տարեվերջին, նշել էի, որ կամաց-կամաց առաջ խաղացումներ ալնելու, հետո հանգստանալու են, իբրե պաուզա են տալու, մի քիչ մեր աչքերին թոս փչելու պահով, բայց մեկ է դեկտեմբերի, միջև դեկտեմբեր նորից սկսելու են, հրահրելու են, իրանց ուզածին հասնելու են, մի ահավոր բանակա կանգնած իրանց բոլոր սահմաններում, մեր մեջ, մեր սուվերեն տարածքի մասին է խոսքը, պետությունը խառնվել է ադրբեջանցիներով, հազար անգամ ներողություն, ես ամառվա ընթացքում հենց Հյուսիսային պողոտայում ադրբեջաներեն լեզուն իմ ականջին ծանոթը, ադրբեջաներեն խոսում էին, ես ժողովուրդ ամբողջ բանը մեր, չգիտեմ, էլ ամբողջին տեղ ու թաթար չկար, մի վարկյան կանգնել էի թորնիկից ձեռը բռնած, իրանք ադրբեջաներեն իրար հետ խոսում էին, ես նայում եմ իրանց, իրանք աչքերով ինձ ուտում էին, ուրեմն նրանք պարսիկ չէին, ինչ որ չգիտեմ աղշամս խեր, հարագ է, դրսան, կներեք այսպիսի բարեր էր, որ իմ ականջը
վաղուց դեր մանուկ ժամանակ ականջս նստել էր իրանց զզվելի բառապաշարը։ Տիկին Սոսե, ուզում եմ նաև առադառնանք այսօրվա Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի մեջ այդ վախերը հայրենիքը կորցնելու հետագա ապագայի վերաբերյալ չունի, ի վերջո ինչ հոգեվիճակում է ինքը։ Ինքը իսկապես ուզում է, որ ստորագրվի այդ փաստաթուղթը, թե նրան ինչ-որ տեղից այսպես ճնշում են, որպեսզի նա ստորագրի, իրականում ինքը որպես հայ մարդ ինչ հոգեվիճակում է, նրա համար միևնույն է, թե ինչ է կատարվում, թե ներքուստ ինքն իր հետ կռիվ ունի։ Չէ, որպես ասեմ, ինքը իր կամքով ստորագրում է, ինչ որ ես հակազդող ուժեր եմ տեսնում, որ երբեմն ժամանակ առ ժամանակ այդ իրավիճակի մասին հիշեցում է գնում և չիմանալու ինչ պիտի անի, ստիպված պետք է հայտարարություն տարածի ժողովրդի մեջ, որ ժողովուրդ ջան, հարգելի ժողովուրդ, ուզեմ երկար մտածելուց հետո, ուզեմ թե չուզեմ այդ փաստաթուղթը, որ ստորագրելու եմ, որից դավաճան կասեք, որ չգիտեմ ինչ կասեք, մեկա ես ստորագրելու եմ, հետո թե վարչապետության աթոռը կլեքեմ, կգնամ, հետո իբրև մենք իմանանք, որ մեր օգտինը արել։ Բայց եթե դա է ստորագրես, արդեն հայրենիք չկա։ Հայրենիքը պառակտված, իրոք մենք էլ համարվում ենք որպես ներքին վախեր, այո, ներքին վախեր, ինքը թեկուզ այդպես մեկ-մեկ ակտիվ ելույթ է ունենում, բայց մեկ-մեկ ասում ես ինչ օրը ընկա, ինչ գործ ունեմ ես աթոռին, որ այսօր համեմատում է ինքն էլ, համեմատում է 2018 թվականը և համեմատում է 2020 թվականը, այդ ժողովրդը բայց ասում էր, ես էսպեսի խոստում էի տվել, նորից եմ հիշեցնում, վարչապետ Նիկոլ Փաշինյան, եթե դուք ժողովրդին խոստում եք տվել, որ լինելու է ապագա, կա, լավ ապագա, ամեն ինչը լավ էր լինելու, ես մի օրինակ բերեմ, ինքը հազարից եմ բռնել, 2018 թվականին գնացինք Դիլիջան, մենք մի պատ ճանապարհը շեղվել էինք, ոստիկաների խնդրեցինք, ոստիկաները սիրով մեզ ուղեկցեցին, համապատասխան ճանապարհ, հետո ընթացքը շատ բարեհամբույր ձևով, ասում ենք Փառք Աստծո, որ մեր մեջ եվրոպական շունչ է գալիս։ Իսկ այսօր պատահական ես ոստիկանին Բաղրամյան պողոտայում ոստիկանին հանդիպել եմ ու չգիտեմ ինչի ինքը ինձ ասեց, որտեղից ես, ասի Գորիսեցի, ասեց Գորիսեցները բոլորը փախնող են, դու էլ ես այդ փախնողների, ոստիկանի, դե համեմատություն եմ անում, ուզեցի առարկեմ, իսկ իմացա, որ դրանք իսկ կարող է վերցնեմ ու տանեմ, ինչ-որ մի անհայտություն կարող է տանեին։ Դե արի համեմատիր, այն ժամանակվա ոստիկանները, բարեկիր, գեղեցիկ, բարեհամբույր, ինչի քո նույն ժամանակաշրջանը նույն վարչապետն ես, ինչու կարգերը փոխվեց այսպես, ինչու դարձա բռնապետական երկիր, այն լավ գեղեցիկ, քո նստած ժամանակվանից այդ գեղեցիկ պահերը, որ վայելեցիկ ու դա ակնթարթ տվեց, ու հիմա արդեն գնում ենք, չգիտեմ, հայրենիքը նվիրելուն, իրոք հայրենիքը նվիրելու, Արցախ ընդհանրապես գոյություն չունի։ Սկզբից Հայաստանի հարցերը կլուծեն, արդեն Արցախը ինչ, բրծավ Արցախը ձեռներից գնացած է։ Ինչն է պահում Նիկոլ Փաշինյանին այդ աթոռին։ Դե ինքը իրան հարց չի տալիս, եթե չգիտեմ ինքը թող մտածի ինչն է ինձ պահում, ես էլ ժողովրդի մի մասնիկ, եթե ինձանից առաջ ասում էր խմբերով են դուրս գալիս, իմ ժողովուրդը ինձ ընտրել է, հիմա 100,000-ավոր մարդիկ են, քո ընտրողները գալիս են քո դեմ, ընտրողները, մեկը ես, քեզ ընտրել եմ, գալիս եմ քո դեմ, մյուսները 100,000 բանակ է, Երևանի մեջ այդքան մարդը քիչ չէ, եթե ժամանակը երկար էր բավականին, հիմա չես, նախ խելոք բանիմաց վարչապետը պետք էր անպայման ասի, իմ ժողովուրդը ինձ է սպասում խորհրդարանի առաջ, ես այնպիսի դիվանագիտորեն եմ գնում այդ կանալներով, որ չվնասվեմ, եթե ինքը իր պատվիրակության հետ գար, հարգեր բոլորի արժեքներ ասեր, ժողովուրդ ջան,
Այսպես է, ես խոսք եմ տալիս, դուք մի համուր այսպես բռուցք եք կազմել, ես էլ ձեր հետ բռուցք եմ կազմում, այս հրապարակից խոստանում եմ, ժողովրդի հետ որ խոսա, որ մերվի ժողովրդի հետ, ժողովրդը իրան ավելի կսիրի, հեռուացել է ժողովրդից, Facebook-ներն է աշխատում, ոնց որ չգիտեմ, որտեղից պետք է մենք Facebook միացնենք և տեսնենք վարչապետը ինչ ասեց, ոչ, մենք, ոնց է նա ասում, են ճակճկված հողի նման կարոտ ենք մոտիկից իրա ձայնը լսելու խոստովանություն անի, որ ինչի չես դուրս գալիս, եթե բեռը ծանրա, ինչի չես այդ բեռը գետին դնում, եւ քո հրամայականով ասես, ով կկարողանա, շտանգավոր չեմ բարձրացնում, էլ ի վիճակի չեմ բարձրացնելու, ով կարող է թող հաղթեք, մեր շախմատը գնում են, հաղթած գալիս են, բռնցքամարտիկ Արտուրը, Լեննականցի, Հայաստանի քառակի, դարձա աշխարհի, ինչ Հայաստան եմ ասում, աշխարհի քառակի չեմպիոն, այդ լավ է, չէ՞ գնում, որ եթե իրաց վրա վստահ են, որ գնում են այդ քայլին, եթե դուք հո վրա վստահ չես, երկերը տանուլ ես տալու, Ալիևի հերն էլ անիծած, Էրդողանն էլ այսօր հեր անիծելու օրը, բոլորին անիծում եմ այսօր, ես որ ոչ մեկին մենակ թշնամուս եմ ցանկանում անիծելը, որ մեր այսքան անմեղ զոհերին կյանքը վերջակետ դրեցին, մենակ թշնամուն եմ ես անիծում, կյանքում ոչ մեկին չեմ անիծում, ընտանիքը, բայց իր երեկոյան հավաքվում է, իր ընտանիքի շուրջ։ Նրան խորուր չեն տալիս, որ պետք է սթափվել, սթափ գնահատել իրավիճակը ըստ ձեզ։ Ես սրտանց ուզում եմ վարչապետը իրա առանց որևէ իրեն վնասելու, ինքը չի կարողանում, ազնիվ խոսք եմ ասում, չի կարողանում մեզ, եթե դու Իգնատիր ես նստում, բոլորովին չես էլ մտածում, ոնց ես տեղ հասնելու, քո համար քնում էլ ես, գրում ես, կինո ես նայում, միջև ժամը գալիս է, ասում ես, ըհը վայրեջքի ենք պատրաստում, գիտենք, որ օդաչուն ամեն ինչը տեղը տեղին, հիմա բոլորը դարձել են քաղաքագետներ, բոլորը դարձել են քեզ ուղեցույց տվողներ, չես իմանում, որ դու թերանում ես ու բոլորը քեզ խորհուրդ են տալիս, ուրեմն լավ նավարար չես, ուրեմն լավ օդաչու չես, որ ուրիշները խառնում են, կամ վարորդի կողքը նստելուց, եթե վարորդին երկու բան ասես, վարորդը կզայրանա, կասի ընթացքից խանգարում ես, հիմա բոլորը քո ընթացքի խանգարում են, ուրեմն մի բան ինչ է այստեղ, չգիտեմ, մեր փրկությունը պետք է ամեն ազգի հետ, դա լինի ռուսը, դա լինի ամերիկացին, լինի թեկուզ այդ… Արևմուտքը մեզ հետ անկեղծ է։ Արևմուտքը, ոնց ասեմ, այսքան ժամանակ մենք կռվեցինք, այսքան երեխաներ զոհվեցին, արևմուտքը չգիտեմ ինչ արի, միգուցե ես չեմ հասկանում, միգուցե շատ բան արել, արևմուտքում ապրողներին, չգիտեմ, ասինքն Ամերիկայում, ամբողջ Սփյուռքում ապրողներից այնքան երախտապարտ ենք, խոսքը դրանց մասին չի, խոսքը ղեկավարության մասին է, որ միշտ ղեկավարներն են հիմնական պրոյեկտը խանգարում, հիմա ես չեմ հասկանում, մենք մեր ձեռքով մեր ձախողումները պետք է շտկենք, մեր ձախողումները պետք է մեր մեջ փնտրել, ոչ մեկը չի գալու այս գրիչը տա, ասի գգրես այս էջին ու կփրկվես, մենք ենք, բոլորով հասկանանք, որ միասնականության մեջ է, ինչքան ենք կարդում մեր մեծերի խոսքերը, ոնց որ եղել է, ոնց ասեմ, գայլն ու գառը, մի ամլի գառ իրեն համար ջուր էր խմում արվակից, մեկ էլ դեմի զորակից, գայլն է կտրում վերևը, չեմ շարունակում, համենանդեպս, ես ինչ իրավիճակի մեջ ենք մենք հայտնվել, հիմա գառ են տեսել, ոնց ուզում են մեզ մատաղացու գառանման տանեն, վերացնեն ու երկրի երեսից վերջանանք, ոչ, պետք է միասնական լինենք, ապացուցենք աշխարհին, Նիկոլ Փաշինյան, դու գիտես ինչպիսի խելացիներ կա, ինչու թեկուզ հասարակ երեկվա թարգմանիչը կամ մեր նախագահի այցը Մեծ Բրիտանիա, չգիտեմ, այնպիսի բաներ կա, որ ասում ես, նույնիսկ հայ ազգը, այնքան խելացի ազգը, այսքան չկա այն արհեստավար, այնքան ես ինքս իմ կողքը այնքան շրջապատված
անգլերեն, ռուսերեն, հայերեն իրար նման են խոսում։ Ինչու խելոքները քո պատիվը չի բարձրացնում։ Խելոքները հավաքի, թեկուզ խորհրդարանը, խորհրդարանի, չգիտեմ, քանի տոկոսը ընդհանրապես երեխաներ են, մի քանի տոկոսն է, որ խելքը գլխի մարդիկ են այնտեղ նստած։ Իրանը վնաս, ինքը չի հասկանում, այդ դայա, որ ինքը չի հասկանում, խորհրդարանը պետք է ծրի խելոք մարդկանցով, որ աշխարհ ներկայացնի։ Ինչպես։ Իսկ ուծ է հասկանալու բանը։ Հասկանալու իրապատին նա ընկնում։ Այսինքն Հայաստանի վարչապետի խորհրդարանը գտնվում է այսպիսի վիճակում։ Չգիտեմ, բանը Փելոսը, Նենսի Փելոսը Ամերիկայի այդ ամենագլխավոր ներկայացուցիչների պալատի առաջի դեմքը ոնց կարելի է իր թարգմանիչ նշանակել, կամ հա, հասկանում եք, մարդիկ կարող այդ պահից ծրվեցին, բայց մարդը ամեն վարկյան տասը ականջա փոխառնում, որ հանկարծ իր բարերի մեջ հանկարծ չփոթվի, որովհետև աշխարհը հետևում է իրեն։ Ամեն բնագավառում դա լինի թարգմանիչ, դա լինի քայլվածքով, դա լինի շնչելով, դա լինի մեր խորհրդարանի պատգամավորների գեղեցիկ խոսքերով։ Ժողովուրդը միշտ էլ ըմբոստանալու է, միշտ էլ ամենավերջի հայհոյանքները ուղղելու են ձեզ, բայց դուք միշտ պատրաստ եղեք կոռեկտ, գեղեցիկ, համեստ, ցածր ձայնով պատասխանել, դիմացիդ մարդը իսկ ունկը դա սիրակվի։ Վայ, պաշտոնյան ես ոնց է խոսում, ես էլ աշխատեմ, գնում է իրենց տուն ու մտածում է, որ այսքանից հետո ես պաշտոնյայի ձևով պետք է ներկայանամ, ինչքան գեղեցիկ է, երբ որ մարդ համեստ է խոսում, լուրը խոսում, առանց շտապելու, ինքը ամբողջությամբ գեղեցկանում է։ Ոնց որ ասում ենք, աշխատանքն է գեղեցկացնում մարդուն, այդպես իր խոսքը, իր ոճը, իր աուրան, ժղայնացած գազազած մարդը միշտ էլ ահավոր է թվում ցանկացածի համար, երեխայից մինչև ձեր, բոլորն էլ ատում են, զայրացած մարդը զայրանում են, բայց ամբոստ լինել ամեն վարկյան, ժողովրդին համարել, որ դուք ովքեր եք, դուք ինչեր եք, չի կարելի, մենք ձեր մի մասնիկն ենք, ասեմ, որ Լոմոնոսովը Լոմոնոսովա եղել մի հատ, Նյուտոնը մի հատ, չգիտեմ, մեր հայտի ֆիզիկոսները, Վիկտոր Համբարձումյանը, որ ժամանակին Գարբաչովին ասել է, Նյուտոնի ժամանակ ով է եղել Ամերիկայի պրեզիդենտը, Գարբաչով ասել է, չգիտեմ, ասել է, մի օր քեզ հարցնելու են, մի օր հարցնելու են, Վիկտոր Համբարձումյանի ժամանակ ով է եղել Ռուսաստանի պրեզիդենտը, նախագահ, ասելու են, չգիտեմ, 10-0 խոսքը, մի խոսքը տես, մի Վիկտոր Համբարձումյան ամբողջ դալիճին շշմացրեց։ Այդպիսի խելոքների հետևից ընկեք, հավաքեք ձեր շուրջը, մուրճն էլ ձեռքը ձեր, մեխն էլ, ամեն ինչն էլ ձեր-ձերն է, բայց խելոքներին չեք ուզում աշխատանք տան, վայելեն, բարգավաճի, հարստանան մեր Հայաստան աշխարհը, և այդ խնդիրը բոլոր տնտեսագետների, բոլոր խելոքների հիմքում մաթեմատիկան է ընկած։ Երբ որ առաջարկ է գալիս, դու մաթեմատիկորեն պետք է հնարքները գտնես, որ պայմանակ բացակա, որն է ավել, որը հանես, որը ավելացնես, որ կարողանաս երկիրը փրկես։ Եթե այդ գաղափարը չունեցար, չես կարող երկիր ղեկավարել։ Տիկինսոսը, ուզում արդարնանք նաև մեր թշնամական երկրում, Ադրբեջանում և Թուրքիայում տեղի ունեցող ներքին այսպես խժդժություններին, նաև միջազգային մամուլում եղան հրապարակումներ, որ նաև ադրբեջանական զորքերում կան պառակտվածություն, ինչ է կատարվում այնտեղ։ Ես էլ եմ ընթերցում, որ ադրբեջանական կողմը բավականին պառակտումներ կա, նույնիսկ իբրև ցույցերով դուրս են գալիս ոչ պատերազմին, եւ չենք ուզում մեր երեխաները զոհվեն, բայց նրա բերանը, ոնց ասեմ, Ալիևի երկար լեզու ունի, որ մենք հաղթանակած կողմը մի քիչ ուրիշ է, էլի, որ մենք հաղթանակելու ենք, մենք հասնելու ենք, դեր լրեք, բայց ժողովրդը սրտանց ասում Ալիևին չի սիրում, Թուրքիայի ժողովրդը Էրդողանին չի սիրում, ոչ մի սովորական բանվոր, մարդ, հասարակ ուսուցիչ, հասարակ ինժիներ ոչ մեկը չի սիրի, որ ղեկավարը պատերազմող անթատ պատերազմներ, ամեն մեկը իր տան ծաղիկն է, ով կուզի իր այդ ծաղիկը տնից բացակայվի,
եւ վերանա իր ընտանիքը։ Ինչ տարբերություն Ադրբեջանելա նույնը, Թուրքիանելա նույնը, ինչքան վճարովի զինվորներ Թուրքիայից գալիս են Ղարաբաղի սահմանում, մեր Արցախ սահմանում պահպանում, ուզում ասեմ, որ իրաց ղեկավարին չեն սիրում, սովորաբար միշտ ղեկավարներն են, որիս համեստ, հանգիստ, խելացի ժողովրդին փոխանակ իրենք ասեն, «Էս ինչ գեղեցիկ դար եկան 21-րդ դարում, այսօր մտածի, որ քարե դար կարող է անցնենք»։ Ոնց կարելի ամեն պայման հարմար, շատ հասանելի, հեշտ պիտի վայելեն մեր սերունները, մենք ենք ստեղծել, մենք ենք հասել, մենք ենք ջանք խնայել, որ մեր սերունները զարմանան, որ ինչպիսի նախնիներ ունեն, բայց որ քարե դար լինի մեր սերունների առաջ, ոնց ենք նայելու։ Գնում ենք հետընթաց այն են ինչպես։ Տիկին Սոսը եւ կուզենայի նաեւ բանադառնայիք մեր հայ զինվորի ոգուն։ Տեսեք, թեև մենք ունեցանք 44-օրյա պատերազմում պարտություն, բայց մենք ունեցանք նաեւ այնպիսի տղաներ, ովքեր նաեւ օրինակ էին հենց վերջին օրերի ընթացքում, ռազմական գործողությունների ընթացքում անմահացած տղաների համար, եւ թերևս այդ օրինակներ, որ նրանց տանում էր այդ 47-70 հոգանոց խմբի դեմ, դուրս էին գալիս 7 հոգանոց վաշտը եւ կարողանում էին, կարողացել են ամեն դեպքում իրենց ինչքանով որ իրենց ուժն է պատել, կարողացել են արժանի հակահարված տալ, դրա մասին խոսում են զինվորականները, դրա մասին խոսում են կամավորականները։ Մեր հայ զինվորի ոգին ինչպիսինն է։ Շատ ենք խոսում, որ կոտրված ենք բոլորս, իսկապես ճնշված ենք, կոտրված ենք, բայց սահմանում կանգնած հայ զինվորի ոգու մասին եմ ասում։ Դուք, սիրելի Իլոնա ջան, եւ հարցը տվեք եւ պատասխանեցիք, որ 7 հոգով մեծ վաշտի դեմը կռվել են, դրանց ոգի մարտական է, այսինքն մեր մեծամեծները գույրը աչքերով չեն է գույր լինում, չեն փորձում տեսնել այդ մարտական ոգին ոնց է մարտը, հոգով են, իրանք են, մեծերն են ոգով գույր, գույր աչքերով գույրը գույր չէ, հոգին տեսնում է, բայց իրանք հոգով գույր են, ոչ մի բան չեն տեսնում, ոնց կարելի այդ սախրանքը, չգիտեմ, այսօր մեզ ներկա, մենք չենք կարողանում մեր ձայնը հասցնենք աշխարհին։ Այսօր իրավիճակ է ստացվել, այս ասացի վրա հիմնվեմ, որ բանա օգնի Ամերիկայի ներկայացուցիչների պալատի համար մեկ դեմքը, Փելոսը Երևանում է, եւ մեր բոլոր հաշմանդամ երեխաներին ցույց դնել իրան, եւ այս վերջին այս տվյալները, եւ մեր այն կինը, որ այդ խելառները, մեր այդ մարտական ոգին, որ մերկացրել են, անթամահատել են, այդպիսի դնեն իր առաջ, որ ինքը մեր խնդրի լուծում տա, որ նոր մենք ասենք մեր ձայնը աշխարհը լսեց, ոչ թե ամեն ինչը սենց մատերի արանքով նայենք, երաբլուրում տանեն կանգնացնեն, համոզված են, որ չի դիմանա, այս մի փոքր մի բուր Հայաստանի համար, երևի Փելոսը ընդեղ իր այդ մահկանացում կգնքեր։ Ազնիվ խոսք եմ ասում, մարդկա չի կարողանում, 82 տարեկան կին է, այդպիսի բաներ ցույց տան, որ հայը ով է, ինչերի միջով ենք մենք գնում, առանց որևէ մի երկիր պաշտպանելու, բայց այդ ազերիները ամեն ինչ անում են, դրանց ոգին կենթանական է, բայց մենք ամեն ինչ մարդկային արժանիքները պահպանած պայքարում ենք իրենց այդ սաղմը պիտի ոչնչանա, Աստված պիտի ոչնչացնի, իրանք աշխարհին պետ չեն, երևի ի վերուստ իրանք կստանա, ես շատ փոքր մարդ եմ, որ դրա պատասխանը հստակ տամ, մեր հերոսացին երեխաների նման, մեր հերոսների նման աշխարհում գոյություն չունի, արյունը խառնել, հայրենիքը մեռնել, բայց հայրենիքը միշտ իր համար հայրենիք պահել, մի բերանով ոչ մեկից չենք լսել, որ ինչու իմ երեխան պետք է գնա զոհվի, զոհվել է հանուն հայրենիքի, մեր հերոսները այսօրվա հայրենիքի արժեքները մեծ ծատարով գնահատողներն են, գնացին նորից անընդհատ են հիշում, ամեն վարկյան հիշում եք, այնքան ասելիքները շատ է, այնքան շատ է, այնքան իմպուլսներ է տալիս, չեմ հասկանում, որից սկսեմ, դարդս որտեղ ասեմ, հիմա
առաջ Սյունիք էինք ասում, հիմա դարդս լաց են բոլոր լեռները։ Հայաստանը արդեն խոսում է, լեզու է դրեբերանում, արդեն Հայաստան աշխարհը գոռում է, ասում է, «Տեր ու տիրական կանգնեք»։ Տեր ու տիրը, ոչնչությունները մենք դարերից եկանք, եկած պետությունը դարերից, իսկ Հալիևը պատմություն ա ուզում ստեղծի աշխարհի երեսին, էս թոս փչելու, այդ մեր երեսին թոս փչեցիր։ Այս վերջին, ոնց ասեմ, Ժիրինովսկու հաղորդաշարը բացեցի, ասի, հալալ է քեզ, որ քարտեզներով ապացուցումը, որ Հայաստանը եղել է ծովից ծով Հայաստան ու լինելու է, թող իս գեղեցիկ խոսքը լինի ու լինելու է, ու կգան ժամանակներ, մեր խելոքները համախմբվելուն լավ են, կհամախմբվեն, այնպիսի զենքեր կկիրառեն, որ Ալիևը իրանց տան նստած կարող է հենց ուղեն իրանց տուն և իրան տամեջ նստած ոչինչ ասեն, անպայման մեր հայերը կանեն դա, անպայման։ Եվ ամփոփելով մեր զրույցը սիրելի Տիկինսոսը, առաջիկայում ռազմական գործողությունների ակտիվ վերսկսման վտանգ տեսնում եք։ Ցավոք սրտի, այո։ Ցավոք սրտի, նրանք երբեք չեն լռելու, ես միշտ ասել եմ երասխում, այնպիսի կուտակումները հենց այնպես չեն բերել կուտակումների համար, իրանց գերխնդիրն է, որպեսզի մյուս տեղերը խեղճացնեն ու այդպես վայոց ձորով, սոտքով փակեն Արցախով վերցնեն։ Այդ նպատակն է ու դա կարող ալլարեն մեկ ամիս, երկու ամիս կարող է, ես մաքսիմալ դաշտով եմ ասում, բայց իրանք լռող տիպը չեն, իրանք սկսել են, իրանք պետք է գնան հասնեն, քանի որ իրանց թիկունք ունեն, քանի ուժեղ են, պետք է վերցնել։ Վախեցնում են, ամեն վարկյան վախեցնում են, բայց եթե լինի մի լավ դիվանագետ ղեկավար, դիվանագետ եմ ասում, ամեն անգամ ինչքան կարելի է խնդրել, հայ, արի քո երկրին տեր կանգնի։ Ես սպասում եմ դրսի այն ամենալավ, այն սերունդը, 15 թվի սերունդը, ծորը, որ այսօր կգա բոլորը կշտկի, կդասավորի և նորից կդարձնի ծովից ծով Հայաստան, որտեղից իր արմատներն է բոլորը մեզանով գանի, քարտեզը իրոք կմեծացնի։ Այդ հող գան, լինելու է, բայց ուշ է լինելու։ Մենք հայերս հանդուրժող չենք այս երևույթը մարսելու։ Եվ վերջում ամփոփենք ձեր մաղթանքով մեր հետևորդներին։ Այ սիրելի հայրենակիցներ, ամեն գիշեր ցերեկ ես մտածում եմ ձեր մասին, ինձ շատ-շատ զանգեր եմ, ձեզանից շատ-շատ զանգեր եմ ստանում, ոնց է լինելու հայրենիքի վիճակը, մի փոքր բոց եմ տեսնում, բոցը երբ որ փչում ես կրակ է դառնում, տականում ենք բոլորս, լինելու է, այդ բոցը լինելու է, բայց ցավում եմ մեր նահատակված երեխաների համար, որ երկնքից մեզ հետևում են, հանուն իրանց մենք պետք է ծովից ծով Հայաստան դառնանք, որպեսզի իրոք լիարժեք կերպով հարգենք իրենց հիշատակը։ Բոլորից սիրում եմ, ովքեր հարազատներ են կորցրել, երեխաներ են կորցրել, բոլորի կողքը կանգնած եմ, որպես թեև ու թիկունք միշտ պատրաստ եմ ձեր համար, ես էլ իմ այս կարգով ծառայելու իմ հայրենիքին։ Շատ շնորհակալ եմ հարգելի Տիկինսոսե, օբյեկտիվ զրույցի համար, ձեր կանխատեսումների համար, որոնք ցավոք սրտի միշտ իրականություն են դառնում, ես կուզենայի այս դեպքում, որպեսզի իրականություն չդառնային ձեր կանխատեսումները, բայց ցավոք տեսնում ենք, որ իրականություն են դառնում։ Շնորհակալ եմ պարզ, անկեղծ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։